Здрасте. Я по национальности армянин, вот просто хочу спрашивать, почему вот именно вот в России азербайджанцы и армяне дружно живут как братья, вот грубо сказать, вместе вот кушают, вместе песни слушают, армяне азербайджанские песни слушают, азербайджанцы армянские песни слушают. А вот на сайте, короче, вот, когда вот люди из Азербайджана, короче, вот, про Карабаха говорят, а в России, когда азербайджанцы живут, для них плевать на Карабах, карабахский конфликт. С армянами вот торгуют, живут, радуются. Я просто не могу поэтому, ну, не могу понять. Причина что вот в этом? Вот я с многими азербайджанцами вот общался в России, вот многие, ну, города, ну, многие, почти 50 и больше процентов в России. Никакой азербайджанец. Так, մի վայրկյան։ Ուրեմն, նայ, 40 տարի ապրում եմ Ռուսաստան, 40 տարվա մեջ չեմ տեսել, որ մի հատ հայ իրանց ազգի հետ ուտի խմի, չեմ տեսել, որ общий գործ անվի, ես личный իմ բարեկամներից, իմ ընկերներից հետ մեր մոտ տարիներով запрет ա, որ իրանից մի բան առնենք։ Ու ես, որ գալիս եմ, տենում եմ, ասում են դա որտեղից ա, որ ասում են իրանց կողմից ա, չէ, Թուրքիայի կողմից ա, չէ։ Մենք դա չենք առնում։ Էդ ով ասում, որ Ռուսաստան հայերը իրար հետ ուտում են, խմում այդ ազգի հետ լավ ձևի։ Էդ ով այդ ստերը հորինում։ Էդ ով ա էլի տես պրովոկացիա անում։ Անի չի եղնում։ Нет, просто, Ժիրայր ջան, понимаешь, я в России вот многие места был, многие места был. Просто вот ախպերս ցավը տանեմ։ Հայաստանցի անունդ ո՞նց է։ Սենց ասեմ, հայերեն խոսամ էլի, Ժիրայր ջան։ Մի հատ ինձ անունդ կասես։ Էդի կարևոր չի։ Նայ ասեմ, Ռուսաստան շատ տեղեր եմ եղել, շատ տեղեր եմ եղել, շատ տեղեր եմ եղել։ Ու ասենք խոսքի անվամբ ադրբեջանցի ժողովուրդը, ադրբեջանցի ազգը։ Հիմա ես քեզ ընդհատում եմ, ես եմ իջացրել քեզ, դու ես էֆիրում ընդհանրապես խոսալու իրավունք չունես, կգնաս ադրբեջանցիքի հետ հաց կուտես, կնստես, կխմես, երգ կլսես, թե ինչ կանես, էդ քո պրոբլեմն ա, քո նման հայերի ձեռն ա, որ այսօր էսօրն ենք ընկել։ Մենք էլ ենք Ռուսաստանում ապրում, երբեք չենք շփվի ադրբեջանցիքի հետ, չենք էլ շփվի։ Ծախված հայ եք դուք։ Я добавлю к этому, Ани. Смотрите, значит, у нас, у армян, есть, была и есть такая традиция, мы вешаем наших армянских национальных героев. Андроник, Гарегин Нжде дома или, ну, даже в магазинах, да, есть такое у нас, мы можем повесить, в офисах и так далее. Они, азербайджанцы в России, с нас даже в этом взяли пример, я был тому свидетелем в Москве. Они повесили у себя в какой-то палатке их так называемых героев. Ну, я не знаю их фамилии и так далее. Просто привожу как факт. И я не вижу, не понимаю, к чему հայաստանцы говорят, что азербайджанцы здесь якобы им все равно до Карабаха и так далее. Это неправда. Никому не все равно, ни нам, ни им. Կներես, էլի, այս որ գրել ա, ինչ կա էդ եմ ասում, բել մի րոպե, բել մի րոպե, լսի, հայաստանցի, դու ինձ համար այդ անունը որ գրել ես, դաժե ափսոս ա։ Դու ամեն մի հատ իրանց հետ հաց ուտելուց հիշի, որ մեր տղեքին իրանք սպանել են։ Դու հիշի, որ եթե էդ քո հետի նստած հաց ուտողը չի, իրա բարեկամն ա, իրա ախպերն ա։ Մեկը ես Ռուսաստան եմ, դաժե մեռնեմ էլ դրանցից մի բաժակ ջուր որ պիտի խմեմ, վերակենդանանամ, չեմ խմի։ Ամոթ քեզ, որ դու այդ ձև Ինքը տեսակ ես։ չասեց հաց ա ուտում, ճիշտ ա գրեմ։ Անի, մի րոպե հələ։ Մի րոպե հələ։ Ասեց, որ շփվում ա այդ մեկ, երկրորդն էլ Ասեց աբաքշոնի շատ դու իրավունք չունես ընդհանրապես բան խոսած։ Ինքը ասեց հայերն ու ադրբեջանցիք շփվում են ու ադրբեջանցիք միշտ ասում են, որ մեզ Ղարաբաղը պետք չի։ Մի քիչ կարող ա մոմենտի տակ ինքը ճիշտ չբացատրեց իր մտքերը։ Ես էլ ասեմ, որ այն հայերը, ովքեր որ Ռուսաստանում ադրբեջանցիների հետ շփվում են, մի բան հստակ հիշեք, որ այդ ադրբեջանցիները ձեր դեմը, ձեր երեսին ժպտում են, ծիծաղում են, հետևներից էլ իրանք ձեզնից ասում են, ну, լավ բաներ չեն խոսում կյանքում ու երազում են, որ դուք գոյություն չունենաք այս աշխարհում։ Լյուբոյ ադրբեջանցու երազանք, որ հայերը վերանան այս աշխարհից։ Այսօր ասեց, որ ինքն ա շփվել, խոսք էլ ասում էր, մի անգամ ադրբեջանցու հետ նստած էի, ես չթողեցի ինքը շարունակի։ Не, они... Ես չի, ես սխալ եմ հասկացել ինչ է ասում։ Ես չգիտեմ, դու ում ես տեսել, ինչ ես խոսում, մենք համենայն դեպս չենք Знаете, какая у них որ իրանց հետ կարան նստեն, շփվեն, հաց ուտեն։ Իսկ եթե դու այդ տեսակ ես, այն որ մի հատ կներես, Կարինա ջան, այդ տեսակները միշտ իրար գտնում են։ Դու չես կարա բոլորին նույն արշինով չափես ու ասես՝ էդ եմ տեսել, ուրեմն քո շրջապատը էդ է։ Մեր շրջապատում տես մարդիկ չկան։ Այո։ Եթե ես իմ շրջապատում իմանամ մի հոգի իմ բարեկամներից, իմ ընկերներից, իմ ծանոթներից մեկը, դրանց հետ նստեմ, քեֆ անեմ, հաց ուտեմ, ուրախանամ, հա, խաշ կքաշեմ վրեն, հայ չեմ համարի իրան։